միջազգական տվյալները համաձայն Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնի կողմից տրված տեղեկատվության 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է թերամիջոցների ապօրինի շրջանառության 2266 դեպք, մինչդեռ 2023 թվականին դեպքերի աճը կազմել է 123.7% և արձանագրվել է 2804 դեպքով ավելի 5070 դեպք։ Նշված դեպքերից 2802-ը վերաբերվել են թերամիջոցների ապօրինի իրացմանը, նախորդ տարվա 1031-ի դիմաց և իրացման մասով գործերի թիվ աճել է 171.7%-ով։ Նշված դեպքերում բավականին մեծ թիվ են կազմել համացանցի միջոցով իրականացվող թերամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերը։ Որպես համեմատական կարող եմ ներկայացնել նաև 2024 թվականի առաջին եռամսյակում և 2023 թվականի առաջին եռամսյակում արձանագրված դեպքերի քանակը։ Մասնավորապես 2024 թվականի առաջին եռամսյակում արձանագրվել է թերամիջոցների ապօրինի շրջանառության 1130 դեպք նախորդ տարվա 981-ի դիմաց, ինչը նշանակում է, որ աճը կազմել է 14.1%, սակայն նշված պայմաններում մենք ունենք նաև թվերի աճ պատասխանատվության ենթարկված անձանց վերաբերյալ։ Մասնավորապես, եթե 2023 թվականի առաջին եռամսյակում քրեայիրավական պատասխանատվությանը ենթարկվել 144 անձ, ներկայումս այս տարի անձանց թիվը հասել է 301-ի։ Նաև ցանկանայի նշել, որ 2024 թվականի առաջին եռամսյակում բավականին շատ արձանագրվել է 25 ճանապարհով Հայաստանի Հանրապետությունում թերամիջոցներ ներմուծելու դեպքերի վերաբերյալ աճը, մասնավորապես նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 26-ի դիմաց այս տարի արձանագրվել է նմանատիպ 182 դեպք։ Ցանկանայի նաև առաջին եռամսյակում, այո, առաջին եռամսյակի տվյալներով, ցանկանայի նաև ուշադրություն հրավիրել այն հանգամանքին, որ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի վարույթում քննվող քրեական վարույթներով նախորդ տարի թերամիջոցների ապօրինի շրջանառության վերաբերյալ դեպքերով դատան ուղարկվել 1130 դեպք, 1105 դեպք կներեք 1307 անձի վերաբերյալ, ինչը կարծում եմ բավականին մեծ թիվ է նախորդ տարիների համեմատ, սա վկայում է ինչպես աշխատանքի արդյունավետության, այնպես էլ կարող ենք արձանագրել նաև, որ դեպքերի բացահայտելիության հետ կապված մեր հասարակության մեջ վերջին ժամանակներում բավականաչափ քննարկումների առիթ է դառնում այն, որ թերամիջոցների ապօրինի շրջանառության ծավալները մեծացել են և տանասել են աննախադեպ չափերի, սակայն միշտ չէ, որ դա համապատասխանում է իրականությանը և նշված ոլորտը գնահատելիս վիճակագրական թվերը չի կարելի միանշանակ ընդունել, որովհետև սա կարող է արդյունք լինել նաև իրականացված պայքարի և բացահայտումների մեծ թվի մասին, որովհետև ի տարբերություն նախորդ տարիների և նախորդ ժամանակահատվածների վերջին շրջանում շատ մեծ են բացահայտելիությունները հիմնականում կազմակերպված խմբերի կողմից թերամիջոցների երկարատև իրացումներ կատարելու վերաբերյալ, և մի հատկանշական հանգամանք ցանկանայի նշել, որ օրինակ վերջին տարում դատարան ուղարկված գործերի շատերով թերամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերը վերաբերվել են նախորդ տարիներին, ասենք 2019-ից մինչև 2022-23 թվականը անձանց կողմից համացանցի միջոցով պարբերաբար թերամիջոցների իրացմանը, որը այդ ժամանակահատվածում կրել է բավականին լատենտային բնույթ և որևէ կերպ չի արձանագրվել, սակայն 2022-2023 թվականների ընթացքում նշված հանցագործությունները բացահայտվել են և ուստի վերաբերվել են անցած տարիներին, և նշված թվերի աճը կարող է նաև դրա արդյունք լինել, սակայն իրականում ունենք խնդիր, և Հայաստանի Հանրապետության ուժային կառույցները իրենց բոլոր ամբողջ գործիքակազմով, ամենօրյա ռեժիմով շարունակում են պայքարը թերամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերը կանխարգելելու, ինչպես նաև արդեն իսկ բացահայտված դեպքերը բացահայտելու համար։ Իսկ այս վիճակագրական տվյալները, որ նշեցիք, իհարկե նշմեք, որ վերահսկողությունն է ուժեղացել, բացահայտումներն են ավելի շատ այսպես ազդել այդ ամեն ինչի վրա, բայց ամեն դեպքում այս ցուցանիշները մտահոգի չհամարում եք։ Յուրաքանչյուր ցուցանիշ, ինչ վերաբերում է թերամիջոցների ապօրինի շրջանառության, ես մտահոգի չհամարում եմ, եթե մեր հասարակության մեջ անգամ 100 կամ 200 դեպք արձանագրվի թերամիջոցների ապօրինի շրջանառության վերաբերյալ, ինձ համար դա արդեն իսկ մտահոգի չէ, սակայն բոլորս ապրում ենք 21-րդ դարում և բոլորս համար հասկանալի է, որ չկա հասարակություն և չկա երկիր, որը չի առնչվում նշված խնդրին, և չկա հասարակություն, որտեղ բացառապես անձինք չեն օգտագործում թերամիջոցներ։
դեպքերի աճը բնականաբար անհանգստացնող է եւ դրանից ելնելով էլ ձեռնարկվել են մի շարք միջոցառումներ ու ուժեղացվել է դրա նկատմամբ պայքարը։ Մասնավորապես կարող եմ նշել, որ այս վիճակի դեմ պայքարի համար նաեւ քայլեր են ձեռնարկվել Հայաստանի Հանրապետության կառավարության մակարդակով, մասնավորապես 2024 թվականի փետրվարի 1-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշմամբ ստեղծվել է Հայաստանի Հանրապետության թերմամիջոցների եւ հոգեմետ նյութերի շրջանառության եւ ապօրինի շրջանառության կանխարգելման դեմ պայքարի վինիշ գերատեսչական հանձնաժողով ստեղծելու որոշումը եւ նշված հանձնաժողովում ընդգրկվել են ուժային բոլոր կառույցները, ինչպես նաեւ պատասխանատու այլ գերատեսչությունների ներկայացուցիչներ, այդ թվում նաեւ ես եւ պարոն Նազինյանը, եւ ամենամսյա ռեժիմով տեղի ունեցող հանձնաժողովի նիստերը ուղղված են նրան, որպեսզի բոլոր կառույցների մեջ նշված ոլորտի դեմ պայքարի հետ կապված հարցերը ավելի համակարգված լինեն, պայքարն ավելի արդյունավետ դառնա և կարողանանք վերջնարդյունքում հասնել այն թվերին, որոնց որ մենք ցանկանում ենք, սակայն ինչպես նշեցի, եթե նույնիսկ մեկ դեպք նշված նման կերպ արձանագրվի, կարծում եմ յուրաքանչյուրի համար դա մտահոգիչ է։